sunt pe Paul Watson, 7 de ani. Երի ուտեր քանի օրը մեր համակարգացները որուվատ թեման դարձել ենք ու աջմությունը։ Ծանկացած հիշտ է շատ կարևոր թեման միկոն էր։ Ամեն ուրեք և ամեն ուր կնարկում է ընդրով աջմությունը։ Եվ դրանով իսկ մենք շատ ուրախենք ուրախենք Պարոն պետրոսյան, ձեզ շատ ուրախ եմ, որ ձեր սանը այսօր այս ուրախությունը պարգեց մեզ և առաջին հերթին ձեզ։ Ուրախ եմ ձեզ համար, ուրախ եմ մեզ համար։ Ուզում եմ շնորհել նաև գործունեմ, քո բարեկամներին ու բարեկամներին ու բարեկամներին Ասպետ Հառաջուկյանի ջերմ շնորհակալություն ու խոսքեր։ Հարգելի պատճառով մազից բացակայել է, հակառակ դեպքում շատ է, շատ մեծ ցանկություն է հայտնել քեզ անձամբ շնորհավորելու ուղղությունը։ Եվ քաղաքապետարանի կողմից և մարզպետարանի կողմից մենք սահմանել ենք փոքրիկ, այսպես ասած, քաղաքացական իրեր և ուզում ենք այն փոխանցել քեզ և քո մարզին։ Սրտը շնորհ եմ մեզ բոլորիս, դա մեր բոլորիս նվաճումն է, անձնիս կես հոդը։ Եցես, կոցրոնները արժանի զավակեցել եմ մեր հայոցվածգի համար, և մեր հոգին այսօր բոլորիս նձված է մեծ պատությամ, և կատես մեր ժողոտը շտում է իմ մեջքը, և կարվանում է դիմակայել բոլոր մարտահրավերներին և ամենից կարևորը գրավել Սա ամբողջ հայ ազգի նաև, հաջողությունը գրավում է բոլորս։ Ես հետագա հաջողություն եք ծանկանում, դու ունես այդ ուժը, հոմարզիչը, իր ճանասիրությամ, անձնուրված աշխատանքով, հաղթարելով բոլոր ուժվարությունները քեզ եք միասին, կարացին կերպեք ապերեք կեցրեք դուք մեր բոլոր ժողովուրդ ասորիան նպատում եմ ճանի, թող լինի ոչ վերջին նվաճումը մեր մարզի մեր քաղաքի համար, հետագա հաջողությունը հավանաբար, և ցույց տվեք անձամբ Սյունիքի մասնակցի անձից ձեզ Դու դարձար բացան 10 միլիոն ուժեղ հայ ժողովրդին համար, որովհետև է, որ հայը իր քաղաքերի երկիրը ներկայացնե ամբողջ հայրենիքը։ Այսօր ես Գաբանի մեջ ապրող սյունիքահայ գալով ուզում եմ գնահատել քո հաջողությունը, քո մարզիչի հաջողությունը, որպես Դանդի Քրեշիս մեդալի գլխավոր դնորեն, որպես սյունիքահայ, որպես Գաբանահայ, Դանդի Քրեշիս մեդալը քեզ նվիրում եմ 5000 բարգեւաճար հողաճողության համար և հոմարզիչի նվիրում է 2000 դրամ պարգևավճարց է հաճողության համար, մենք ներվելել կպոխանցենք հաշվել համարով։ Հիտեմ, որ բաղգինի մեկ նիստու հաճողություն ենք ծանգնում ես ծարայությ Առաջինը այս ընդունելությունը ինձ պարտավորեցնում է հետագայի հաջողությունները բարելավելու համար, երկրորդը ճանկացնում է
Իրոք, ես սպայն ինձ երեջանիք։ Ես ինչ վերաբերում ամրություններին, պատկերացրեք Եվրոպայի առաջնություն ու մասնակցում են Եվրոպայի բոլոր պետությունները այս առաջնության։ Չեմ ասում, որ դժվար էր, բայց դժվարություններ կային։ Պայմանները արտակարգ էին, բնականաբար Կապանից գնալով այնտեղ։ Արդյունքը բնականաբար պետք է այդ չի։ Հա, դրա համար լավ ստացվեց, ճիշտ է, եթե իմ ազնիչ ինձ լիներ, ես ստայմ ավելի մեծ հաջողություն կգրացեր, ավելի մեջ արդյունքն եմ։ Շատ ուրախալի էր, որ ես արդեն դարձա Եվրոպայի չեմպիոն։ Հաբրում են լևոն ադրողության հետ, պետք ասենք ուզովորում է չատորում։ Նա այսօր ուներ իր հասակակից մինչե 20 տարեկան է Եվրոպայի ամենաբար ծեր արդյունքում, որ արդյունակրվածը։ Հոգսի կարվանակ մեր ունենք բավականին շունալի պատանին է։ Ոս ադետ կտարմամ եվս մի անգան հոգսի ունե ասում մի կիշտ ուրմալանան։ Մեր ուշանդրուզում է։ Ոս պահեմ։ Եվս մեկ անգան չեմ ոգնենք է ասում շունալի պատանին